Քաղաքացիներ այսօր առավոտից ծաղիկներ, մոմեր ու խաղալիքներ են տանում Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունի վայր։ Սովորական բնակիչների թվում են նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանության և արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցներ։ Հիշեցնենք, Հայաստանում այսօր վանից 2 օրյա սուգ է հայտարարված հիշատակ օգոստոսի 14-ին Երևանի Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունի հետևանքով զոհված քաղաքացիների համար։ Նշենք, որ Արցախում ևս Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանի հրամանագրով 2 օրյա սուգ է հայտարարվել։ Նշենք, որ պայթյունի հետևանքով այս պահին զոհերի թիվը հասել է 16-ի, դեռ անհետ կորած է համարվում 2 քաղաքացի։